Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, եթերում Արևմտյան Հայաստան հեռուստատեսության լուրերին հերթական թողարկումն այսօրվա ծրագիրն է։ Անահի Դիցելու պաշտամունքը պատմական մշակութային գիտաժողով Երևան, հրավեր, Ֆրանց Վերֆելբերգի գիրողը վերանդարձալ հայերի դեմ իրականացրած ցեղասպանությանը։ Եռաբլուր զինվորական պանթեոնին հարող փողոցը կոչվելու Արցախահերոս Բեկոր Աշոտի անվամբ։ Արևմտյան Հայաստանը խոխերքը Նարսես, բյուզանդական զորավար, իտալյանի վաճող ու կառավարիչ։ Լրջության դրսևորումն է երջանկություն մանկյալի հղացեն Իրան։ Հազարավոր թորքեր ոչնչացնում են Արևմտյան Հայաստանի ժառանգությունը, հայկական ոսկե մանկյալից։ Իրանը վերահաստատում է իրան սկզբունքային դիրքորոշումը միջազգային սահմանների անձեռնմխելության մասին։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության կառավարությունը ազգային ժողովը ցիրավ հրավիրում են ձեզ մասնակցել Անահի Դիցելու պաշտամունքի խորագրավ գիտաժողովին։ Այս բացառիկ միջոցառման նպատակոն է մասնակիցներին ծանոթացնել Անահի Աստվածուհու պաշտամունքի պատմական ու մշակութային կարևորությանը, ինչպես նաև անդրադառնալ նրա տեղին հայոց դիցաբանության մեջ։ Գիտաժողովը տեղի ունենալու սեպտեմբերի 15-ին կիրակի ժամը 12-ին Երևանա Double Tree by Hilton հյուրանոցում։ Այս գիտաժողովը ոչ միայն հնարավորություն է տալու մասնակիցներին լսել փորձագետների ելույթներին, այլև քննարկել հայ ժողովրդի մշակութային ժառանգության կարևոր խնդիրներ։ Սիրով սպասմունք ձեր մասնակցությանը, արժևորելով ձեր ներկայությունը այս կարևոր միջոցառմանը, վերը նպաստելով մեր ազգային ինքնության խորացմանը, մշակութային ժառանգության պահպանման հարցերին։ Հայտնի գիրող Ֆրանց Վերֆելը ծնվել է 1890 թվականի սեպտեմբերի 10-ին Պրահա գործարանատիրոջ ընտանիքում։ Ինքը 20-րդ դարի առաջին կեսին նշանավոր տեղ արելած զբաղեցնել ժամանակակից գրողների շրջանում։ Ֆրանց Վերֆելը առաջինից մինն է վեր բարձրացել Օսմանյան կայսրությունը 1915 թվականի հայերի դեմ իրականացված ցեղասպանության մասին։ 1929 թվականի Սիրիա կատարած ժողովրդության վախտը գիրողին կողքի միտքը առաջացալ գիրել Մուսալերան 40 նորը գիրքը, որով հետև ինքը պարզապես գրեցալ չի անտեսը հայ ժողովրդի սարսափելի վիշտը։ Այս պատմությունը ստիպալավրյան առաջինը անդրադառնալ թեմային ու աշխարհին տեղեկացնել 20-րդ դարի սկզբի մեծագույն ողբերգության մասին։ Վերֆելը վեպի Իրան գործարալ շատ էր կամ այն գրելու համար գիրողը 3 տարի Վիեննայի մխիթարի միաբանությունում ուսումնասիրել հայոց պատմության մշակույթը, ցանոթացան նաև առաջին համաշխարհային պատերազմին վերաբերող փաստաթղթերի ու զրուցալ թուրքական կոտորածներից փրկված հայրին հետ։ Մուսալերան 40-րդ վեպի հրատարակումանը ետը Վերֆելի մասին գիտասան գրեթե սաղ աշխարհը 1924 թվականի դեկտեմբերին Թայմ ամսագիրը Մուսալերան 40-րդը անվանալ ամսվա գիրքը։ Հետագայում ստեղծագործություն թարգմանվալա 34 լեզուներա։ Ֆրանց Վերֆելը կյանքից հեռացել 1945 թվականի օգոստոսի 26-ին Յուրամահից հետո ԱՄՆ-ի Ավստրիա հայ համայնքի ներկայացուցիչն է, գիրողին աճյունը տեղափոխալուն Վիեննա, կատարելա վերջին կամքը։ Եռաբլուր զինվորական պանթեոնին հարող տարածքի Շամիան 6-րդ փողոցը Նրբանց Խփակուղին անվանակոչվալա Արցախահերոս Աշոտ Ղուլյանի Բեկորի անվամբ։ Նարսեսը կայսը փոխանորդներից առաջին ու ամենահզորը հռոմեական կայսրության քայքայման ու անկման պատմության հատոր Էդվարդ Գիբոն Բյուզանդիայի Հուստինիանոս կայսրի օրոք Նարսեսը կամ Նարսես Հունարենափայիս կայսերական գանձապետն այլ ինելավ Սասանյան Իրանի կազմում ներառված մարզբանական Հայաստանի հպատակ Նարսեսը Պարսկաստանի պարտությունանը ետը հնցալա Բյուզանդիա ու հնցալա ծառայության Հուստինիանոսին կողքին։ Իտալիայի վերջնական նվաճումից տարիներ առաջ ինքը մեկ անգամ ևս ուղարկվալա Իտալիա ու ժանդակելի բյուզանդական Բելիսարիոս հռչակավոր զորավարին։ Իրան համատեղ ջանքերով, սակայն խափանվալուն անբավարար հաղորդակցության ու ներքին երկպարակտությունների պատճառով, ինչի հետևանքով իրանք գրեց հալչուն պարտության մատնին գոթերին ու ետ ընկանչվալ կայսերին կողքը։ Կայսերի նկատմամբ Նարսեսի հավատարմությունն այլ էր, վեր կայսերը իրան հպատակին վստահալա Իտալիայի վերադարձման հանձնարարությունը, Նարսեսը հսալ նրան, վեր իրան զինվորեն համ ենթարկվին հրամաններին, համ էլ արժանանան արդարամիտ վերաբերմունքի։ Այս երկու գործոնների շնորհիվ ինքը գրեց հալա մխելա հաղթանակ նետանե գոթերի դեմ ու վերադիրալա Իտալիայի։ Նարսեսը իտալյան ղեկավարալա ավելի քան մեկ տասնամյակ, սակայն ի վերջո հեռացվալ օրյան պաշտոնից, երբ գահաբարձրացալ Հուստինիանոսի հաջորդը Հուստինիանոս Բ կայսրը։ Հայրը հայտնի նրանց ուժակամքով ու ինտենսիվությամբ հաճախ կարծիք արտահայտել ամած զգացմունքով հինչը օտարներին կարին թյուրիմացաբար վիճաբանություն համարին։ Այս լուրջությունը բխում է համոզմունքից վեր կարևորնելալ մեր դարավոր գոյատևման հետի։ Մեր ողբերգական փորձառությունը, մասնավորապես 1915 թվականի ցեղասպանությունը վերջերս Արցախ տեղ ունեցած հանցագործությունն, խորացրան ազգային իրավունքների հարցերի հանդեպ մեր լուրջությունը թորքերի կողմից ցեղասպանության մերժումը դառնություն ասերմանալ ու մեր պայքարը արդարության հետի շարունակվում է։ Չնայած այս դժվարությունների շարունակում ենք տոնել մեր մշակույթ ու պաշտպանել մեր հայրենիքը, աջակցել իրան անվտանգությանը, բարեկեցությանը։
The Economist 1843 բարբերականը հոդվածը հրապարակալ նրա մասին, թե հունցն թորքերը ակտիվորեն փնտրում 1915 թվականի հայերի դեմ իրականացված ցեղասպանության վախտու դրանից հետո հայերի թողած թանկարժեք զարդերը։ Գանձերի որսը արդեն իսկ հանգեցրալը հայկական եկեղեցիներն է գերեզմանատների լայնածավ ալևվածությունների ու անդարգնալի վնասահասություն պատմական վայրերին, սակայն թուրքիայի իշխանությունն խոչընդոտում չնել գործընթացներին։ Ժամանակին բանալիջի շուրջ 600-ից ավելի եկեղեցի այրել, այժմ դրանք 100-ից պակաս են։ Այն եկեղեցին են վերմնացալ նման են կմախքների, դրանք թալանված են գիրմա հոդվածագիրը։ Երևանը գնահատում է Իրանի աջակցության արևելյան Հայաստանի տարածքային ամբողջականությանը 10-ին իր միկրոբլոգումը գիրել է արևելյան Հայաստանը փոխարտգործնախարար Վահան Կոստանյանը տեղեկացնելու վեր հերախոսազրույցը ունեցել Իրանի արտաքին գործերի նորանշանակ փոխնախարար Մաջիդ Թախտ Ռավանչինի հետ։ Հերախոսազրույցի մասին Իրանի փոխարտգործնախարարն էլ 10-ին իր գրառում կատարավ վերահաստատելով Թեհրանի մեծ ցանկությունը ամրապնդել հարաբերությունները սահ արևանների հետ։ Ես նեվարտահարտալ մեզ սկզբունքային դիրքորոշում միջազգային սահմանների անձեռնմխելիության մասին գիրալա Ռավանչին ընդգծելավեր ընդունալա Երևան քինելի Կոստանյանին հրավերը։ Սիրելի հայրենակիցներ, սորվայտ եսքան ընգնախատեսալ շնորակալություն շադրության հետի պնտկացիք։